Կարատիլ կոչվող Կիևյան ռեստորանը ծաղրում է ռուսական քարոշությունը, ինչը պիտակավորում է Ուկրաինայի հեղափոխությունը որպես ֆաշիստական շարժում։ Ռեստորանի հիմնադիր Եվգենի Վասիլևի խոսքով դա ռեստորանի կառավարման ծաղրական գաղափարն է։ Փոխարինելով ռուսական քարոշությունը անհեթեթությամբ, մենք փորձում ենք մարդկանց ցույց տալ, որ այնտեղ բացի ստից ոչինչ չկա։ Ճաշացուցակի անվանումը Կեցեխունտան, գրված է գերմաներենով։ Դա այն արտահայտությունն է, որը օգտագործվում է Ռուսաստանի պետական ԶԼՄ-ներում Ուկրաինայի կառավարությանը դիմելիս։ Մինսկի համաձայնագիր կոչվով մեկ ուրիշ ուտեստը, ինչը կարտոֆիլով ծովատ արեխ է, ծաղրում է քաղաքական բանակցությունները, որոնք միջօրս Ուկրաինայի հակամարտությանը լուծում չեն առաջարկել։ Մինչդեռ մնացած ուտեստները, ինչպիսի կենխորոված անջատողականները անցնում են ճաշակի ընդունված սահմանները, Կիևյան գործարար Լյուլիայի կարծիքով ռեստորանի գաղափարը մշակվել է տեղին։ Եթե երկրում պատերազմ է ընթանում, դա չի նշանակում, որ մենք պետք է փակվենք և վատ սպասելիքներ ունենանք։ Քաղաքագետ Վլադիսլավ Հուհրենովիչի խոսքերով Ռուսաստանը վերադառնում է խորհրդային տարիների քարոշչական մեթոդներին, սակայն քաղաքագետը երկու կողմերին էլ զուշացնում է, որ վիրավորանքների օգտագործումը կարող է ակնկալվող խաղաղության հասնելու գործում բարդություններ առաջացնել։ Եթե մենք ուզում ենք նորից վերամիավորվել, մենք պետք է գանք որոշ համաձայնության, հետևաբար ինչքան քիչ ցավ պատճառով վիրավորանքներ միմյանց դեմ օգտագործենք, այնքան ավելի հեշտ կլինի միասին ապրել։ Համաձայն ամենասուտը և հնարավոր խորագրով Կրեմլի քարոշչության մասին գրքի հեղինակ Պյոտր Պոմերանցևի ծաղրերգությունը հզոր հակաքարոշչական գործիք է, սակայն այն օգտագործվում է այնպիսի նեոավտորիտար պետությունների կողմից, ինչպիսին նա անվանում է Ռուսաստանին։ Պոմերանցովի խոսքերով քարոշչությանը հակազդելու միակ միջոցը հանդիսատեսի վստահության ձեռքբերումն ու նրան իրական երկխոսությանը վերադարձնելն է։ Երկիրը կարող է ծաղկել, երբ հասարակությունը ճշգրիտ տեղեկատվություն է ստանում, իսկ նրանք, ովքեր ապրում են ապա տեղեկատվության մեջ, իրենց գերեզմանն են փորում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։